Տեսնենք արդյոք կկարողանա Վանը հակագրոսկսել հասավ այստեղ գնդակին Ալասան Ֆայեն, բայց վտանգը դեռ չի ավարտվել։ Էդգար Մովսեսյան հակառակ եզրում սպասում է գնդակին Մանուել Մորելոն, հարված եւ գոլ 1-0 Էդգար Մովսեսյանը վերջապես կոտրում է սառույցը, վերջապես կարողանում է իր առաջին գոլը խփել 2023 թվականին, գնահատեց Մորելոյի դիրքը եւ այնուհետեւ հարվածեց ու տեսեք ինչ սխալ է թույլ տալիս Գոր Մանուկյանը։ Կարծես ուղիղ նրա վրա էր գնդակը, բայց չկարողացավ ֆիքսել եւ ոտքերի արանքով գնդակը հայտնվեց դարպասում, ով բավականին խորը նահանջել էր։ Այկ Իշխանյանը այստեղ շատ երկար ընդունեց գնդակը, Էդգար Մովսեսյան ստիպված է նահանջել գնդակը իր թիմի մոտ պահելու համար, բայց ակամայից գոլ է բերում իր դարպասին, 1-1 Ալեքսանդր Գլիշիչը հավասարեցնում է հաշիվը եւ Էդգար Մովսեսյանը ինչպես առաջ էր մղել Վանին, այնպես էլ նույն նվերը մատուցում է Արարատին։ Ատես փորձեց հետ խաղալ, փորձեց պահել գնդակը իր թիմի մոտ, բայց Ալեքսանդր Գլիշիչը շատ լավ հասկացավ մրցակցի մտաղացումը, արագացում կատարեց, խլեց գնդակը եւ հիմա արդեն Արարատը կարող է նույնիսկ երկրորդն էլ խփել, այստեղ պետք է շարունակեր պայքարը։ Ալեքսանդր Գլիշիչը իսկ հիմա կարող է սիմուլյացիայի համար դեղին քարտ ստանալ, վերջին շրջանում շատ տարածված երևույթ հայկական ֆուտբոլում։ Ինչպես գիտեք, գավաթային եզրափակում եւ կարմիր, այո, ինչ-որ շարժում եղավ Համլետ Ասյանի կողմից, բայց եթե ոչ էլ դիպչեց Ալեքսանդր Գլիշ, երևում է, որ նրանց միջև ամեն դեպքում որոշ հեռավորություն կար։ Եվ այսպես ինչ է որոշում Աշոտ Ղալթախչյանը։ Այո, որոշում է, որ կարմիր քարտը ուժի մեջ է, 11 մետրանոց այնտեղ չկա։ Եվ Արարատը մնում է 10 ֆուտբոլիստով, ընդամենը րոպեներ առաջ էր հավասարեցրել հաշիվը Արարատը, եւ հիմա նույն Գլիշիչը, ով դարձավ գոլի հեղինակ, հիմա իր թիմին թողնում է 10 ֆուտբոլիստով։ Հրայր Մկոյանն էլ հիմա իր դեղին քարտը ստանում է մրցավարի հետ վիճելու համար եւ սա էլ կարծես վերածվում է կարմիրի, այո, կարմիր քարտ նաեւ Հրայր Մկոյանին, եւ 9 ֆուտբոլիստով է հիմա էլ մնում Արարատը։ Սիֆուենտես ձախ եզրը ուղարկում գնդակը Մանոյան, անհաջող ընդունեց, բայց վտանգավոր է այստեղ, հարված, ով կավելացնի եւ գոլ Ռումյան Օվսեփյանը ի վերջո կարողանում է գրավել մրցակցի դարպասը, իսկ մենք տեսնենք կրկնապատկերը։ Ինչ եղավ այստեղ, եղավ Մորելոյի հարվածը, որից հետո Մանուկյանը հետ մղեց գնդակը, ահա, եւ այնուհետեւ այստեղ տեսեք ինչպիսի ակրոբատիկ ցատկով Ռումյան Հովսեփյանը ուղակի մխրճեց գնդակը, ձգված հանդիպումը մոտենում է ավարտին եւ 4 ֆուտբոլիստը ընդդեմ 1-ի կամ 0-ի, Քրիստոֆեր Բոնիֆեյս եւ 3-1 3-1, սա արդեն վերջնական հաղթանակն է Վանի, Քրիստոֆեր Բոնիֆեյսն էլ խաղադաշտ մտնելով դառնում է գոլի հեղինակ, այն իր կիսադաշտում ընդհանրապես։ Երևի թե արդեն կարող ենք շնորհավորել Վանին, ամեն դեպքում 3 խաղ անց, 3 շատ ծանր պարտություններից հետո Վանը այսօր հաղթանակ է տանում։